Լելու է եւ Երևանի ընտրություններին որպես առաջիկա քաղաքական կարևորագույն գործընթաց եւ նաեւ մի փոքր խոսենք նաեւ ընթացիկ քաղաքական իրավիճակի մասին նաեւ Երևանի ընտրությունների համատեքստում։ Այսօր արդեն երկրորդ շաբաթն է եւ երկու շաբաթ է ուղիղ, որ մենք հարոզարշավ ենք անում սեպտեմբերի 17-ի ընտրությունների կապակցությամբ եւ ապրելու երկիրը արդեն շրջել է բոլոր վարչական շրջաններում եւ արդեն երկրորդ անգամ ենք այցելում տարբեր վարչական շրջաններ, երկուսն արդեն այցելել ենք եւ խոսում երևանցիների հետ։ Այս երկրորդ փուլում մենք արդեն ներկայացնում ենք ավելի հստակ մեգա նախագծերը, եթե մինչ այդ խոսում էինք ծրագրերից, որոնցում ցույց էինք տալիս երևանցիներին, թե ինչ ժամկետներում ենք լուծելու կոնկրետ խնդիրներ։ Այս փուլում արդեն նաև խոսում ենք մեգա նախագծերի, ժամկետների եւ աշխատատեղերի մասին, թե երբ են իրագործվելու եւ ինչպես։ Շատ կարեւոր ենք համարում այս մասով ավելի մանրամասն խոսել երևանցիների հետ, որովհետեւ տեսնում ենք, որ մարդիկ ոգևորված են մի կողմից, մյուս կողմից հարցեր են ունենում։ Ես նաև կուզեմ այս ասուլիսի ընթացքում մի քանի հարցերի առադառնալ, որոնք ամենաշատն են հնչում մեր քարոզարշավի ընթացքում մարդկանցից, որպեսզի փակենք բոլոր տեսակի մտահոգությունները, անհանգստացնող հարցերը մեր հայրենակիցների, երևանցիների։ Նախ հաճախ մեր մեգա նախագծերին ծանոթանալիս, բացի հիացմունքը եւ ցանկությունը սրանք իրականություն դարձնելու, իրենց մտահոգում է, որքանով է իրատեսական։ Ես իհարկե հասկանում եմ, որ սա նաեւ հակաքարոզի արդյունք է այս հարցերը, որովհետեւ այդ նախագծերը իրենք մեգա են Հայաստանի համար, բայց ըստ էության սովորական նախագծերը են տարբեր երկրներում արդեն իրականություն դարձած եւ այդ առումով կարծում եմ, որ մենք դեռ պիտի շարունակենք աշխատել մեր հայրենակիցների հետ, որպեսզի պարզ լինի, ինչու են այս նախագծերը միարժեքորեն իրատեսական, որովհետեւ նրանք կառավարման ոլորտում կան նպատակների չափանիշ, նպատակները պիտի լինեն smart, դա ունի բացված, կոչվում է specific, չափելի, հասանելի, իրական, այսինքն անհրաժեշտ եւ ժամանակի մեջ։ Եվ եթե դուք տեսնեք մեր նախագծերը, դուք կտեսնեք, որ այդ բոլոր չափանիշներին ոչ միայն համապատասխանում է, այլև այդ չափանիշները ներառված են մեգա նախագծերի հենց պատկերի մեջ, որտեղ տեսնում եք ինչքան ժամանակում եւ ովքերով են կանելու։ Առհասարակ ծրագրերը իրականացնելու համար նաեւ անհրաժեշտ է լինում թիմ եւ ֆինանսական ռեսուրս, կարողություններ։ Եվ այս ամենով հանդերձ որ ծրագրերը դառնում են այո լիարժեք իրատեսական։ Հաճախ նաև այո ֆինանսական միջոցներից են հարցնում։ Ես ուզում եմ ասել, որ յուրաքանչյուր ծրագիր, որը ներկայացնում ենք, լինի դա 8 արժեքների վրա հիմնված ծրագիր, թե հատկապես մեգա նախագծերը, իրականացվել են ամբողջական հաշվարկների հիման վրա։ Սրանք փաստերով մասնագետների հետ քննարկված հաշվարկներ են, եւ ամեն մեկը այո տարբեր ֆինանսական ռեսուրս եւ աղբյուր է պահանջում։ Եվ մինչեւ մոտավորապես 600 միլիոն դոլարի արժողության նախագծեր են սրանք։ Ակնհայտ է, որ 5 տարվա ընթացքում պիտի իրականանան, ակնհայտ է, որ տարեկան ներդրումների միջոցով պիտի իրականանան։ Իսկ երբ որ հատկապես խոսում ենք օրինակ ճոպանուղու նախագծի մասին, մենք նաև պատմում ենք, որ ոչ միայն այս փորձառությունն ունենք, այլ միջոցները տարբեր ֆինանսական աղբյուրներից են ձևավորվում։ Ներառյալ նաև գործընկերային հիմնադրամները, դրամաշնորները, միջազգային եւ տեղական ու նաև համայնքային բյուջեն։ Այսինքն այս ամենը, ինչ մենք ներկայացնում ենք, սիրելի երևանցիներ, ուզում եմ համոզված լինեք, դրանք միարժեքորեն իրատեսական են, ֆինանսապես կայուն, հաշվարկված եւ կանխատեսելի։ Եվ նրանք, ովքեր ձեզ հակառակն են փորձում համոզել, իմացեք, որ դա գալիս է իրենց սեփական անկարողությունից ծրագրեր իրականացնելու, որովհետեւ նույն ճոպանուղու մասին ես առիթ եմ ունեցել նկատելու, որ իշխող ուժը ինչ որ առիթներով իր ծրագրերում ունեցել է նաեւ այսօր ունի, բայց իրենք դա համարում են անիրատեսական։ Այդ ոգում ինձ մոտ հարց է առաջանում, այսինքն ես ծրագրում գրում են բաներ, որոնք իրենց համար հեքիաթ են, անիրատեսական։ Դե իշխող ուժի առումով դա տարօրինակ չէ, որովհետև 21 թվականին այն ծրագիրը, որով մասնակցել են ընտրությունների, փաստացի հեքիաթ էր, եւ այն լուծումներ արտաքին քաղաքական, որ իրենք առաջարկում էին, իրենք վերածեցին հեքիաթի, եւ ես դրա համար եմ պատկերացնում, որ իրենք հենց այդպես են վերաբերվում նախընտրական ծրագրերի։ Իսկ մենք ամենայն պատասխանատվությամբ, փորձառու թիմով եւ պրոֆեսիոնալներով այս բոլորը հաշվարկել ենք եւ համոզված եմ, որ երևանցիները այս առաջարկից չեն հրաժարվելու։
Մենք նաև հաճախ հարցնում են, թե եթե ընդդիմադիրը հաղթի, դուք հաղթեք, ինչպես է կառավարելու Երևանի բյուջեն, որովհետև կառավարության հետ աշխատանքի տեղ կա։ Նախ ուզում եմ ասել, որ բյուջեի մասին, հատկապես երբ որ խոսում են ու ասում, որ բյուջեի մեծ մասը կառավարությունն է տալիս։ Ուզում եմ վստահեցնել մեր սիրելի երևանցիներին, որ այո, որոշ մաս, հիմա ես կասեմ, որ մասը ինչպես տալիս է կառավարության պետական հատկացումներեն, բայց այս բոլորը կարգավորվում է օրենքներով, բոլորը, և չի կարող կառավարությունը չկատարել օրենքով սահմանված իր պարտավորությունը։ Երբ որ խոսում ենք պատվիրակված լիազորությունների մասին, որոնք բյուջեի մոտավորապես 40%-ն են Երևանի կազմում, սրանք լիազորություններ են, որը բյուջետային համակարգի մասին օրենքով է նախատեսված, և կառավարությունը պարտավոր է պատվիրակել լիազորություններ համայնքներին, այդում նաև Երևանին, և դրա համար իրականացնել հատկացումներ։ Սա բարի կամքի դրսևորում չէ, սա ժեստ չէ, սա օրենք է, և օրենքով սահմանված կարգով։ Իրենք ոչ միայն կատարելու են, այլև ամբողջական են կատարելու, ինչպես կատարել են այն համայնքներում, որտեղ որ մենք պատասխանատվությունն ենք ստանձնել կառավարման, և հետևաբար հավատացեք, նրանք չեն ուզում դա չկատարել, որովհետև նրանք պատկերացնում են, ինչ կարող է տեղի ունենալ դա չկատարելու դեպքում, բայց նման դեպք չի կարող լինել, որովհետև հենց ընդդիմադիր ղեկավար է լինելու Երևանում, և օրենքը չկատարել իրենց թույլ չի տալու։ Մյուս մասը դրանք դոտացիաներն են, ու այո, նաև դոտացիոն հատկացումներ կա, սա էլ մոտ 15%-ն է կազմում բյուջեի, այդ դոտացիաները ֆինանսական համահարթեցման մասին օրենքով են, նորից կրկնում եմ, դա կառավարության բարի կամքը չէ, կառավարության որոշումը չէ, օրենք է, և օրենքով նրանք որոշակի հաշվարկի հիման վրա հատկացումներ են կատարում բյուջեներ, այդվում նաև Երևանի։ Մյուսներ սուբվենցիաներն են, մոտավորապես 5%, որոշ փոքր գումար է այդ Երևանի մասշտաբի առումով, բայց նաև սուբվենցիոն հատկացումներ են իրականացում։ Ձեզ պիտի ուրախացնեմ, որ մեր պարագայում ոչ միայն սուբվենցիաները հատկացվում են այսօր արդեն տարբեր համայնքներում, որտեղ կառավարում ենք, այլև ավելին են հատկացնում, որովհետև մեր հիմնադրամները համաֆինանսավորում են այդ սուբվենցիաները, և դրա հետևանքով նույն օրենքով բյուջետային համակարգի մասին պարտավորություն ունի կառավարությունը ավելացնել 5%-ի չափով, մոտավորապես այսպես հիմա հաշվարկները տարբեր են թվեր կասեմ, ավելացնել համաֆինանսավորում, այսինքն ստացվում է, որ մեր ղեկավարած համայնքներում մինչ այսօր նրանք ոչ միայն վճարել են սուբվենցիոն հատկացումները, այլև ավելին, քան իրենց կառավարած համայնքներում։ Այս ամենը ներկայացնում եմ ձեզ, որ պարզ լինի։ Այո, Երևանն ունի սեփական բյուջե, որի մի մասն էլ նաև իր սեփական եկամուտների միջոցով է գոյանում, և այս բոլորը մեզ ոչ միայն համոզմունք է տալիս, որ սիրելի երևանցիներին ասենք, հանգիստ խղճով գնացեք ընտրության և աջակցեք ապրելու երկրին, որովհետև մենք գիտենք և ֆինանսավորման աղբյուրները, և անհնարին է, որ դրանք տեղի չունենան, և օրենքով սահմանված կարգով յուրաքանչյուր մեկը անելու է իր պարտավորությունը։ Ես շատ աղոտ եմ պատկերացնում, որ կառավարությունը որևէ քայլի կգնա օրինազանց այս առումով, որովհետև դա միայն մի տեղ է տանելու արագ իշխանափոխության, և իրենք այդ քայլին ավելի քիչ են ուզում գնալ, քան թե դուք պատկերացնում եք։ Հետևաբար լրիվ անհոգ կարող եք համոզված լինել, որ մեր պարագայում օրենքի բոլոր դրույթները աշխատելու են, և Երևանը ոչ միայն չի տուժելու, այլև շահելու է, որովհետև այստեղ նաև մրցակցային կառավարում է լինելու, արդեն ձեզ հասկանալի պատճառներով։ Նաև ես ուզում եմ քաղաքական հարցերին պատասխանել, որ մեզ մեր հայրենակիցները պարբերաբար հարցնում են և փորձում են պարզել և մաքրել իրենց համար բոլոր հակաքարոշչությունը, թյուրըմբռնումները, ու հարցերը հաճախ տարբեր են, սկսած արդյոք ԿՊ-ի հետ համագործակցել ենք, թե ոչ։ Ես նորից թեպետ հայտարել եմ բազմաթիվ անգամ, բայց ես նաև հասկանում եմ, ինչու են այս հարցերը շարունակում գոյություն ունենալ, որովհետև ակնհայտ հակակարողություն է գնում նաև այն մարդկանց կողմից, ովքեր դիրքավորվել են որպես ընդդիմադիր։ Նախ ես իրենց ուզում եմ ասել, ես ձեզ հասկանում եմ, որովհետև դուք գիտեք, որ մեր իշխանափոխության պարագայում քաղաքական դաշտից հեռանալու եք, ու դրա համար է այս վերջին օրերի հատկապես ընդգծված հակակարողությունը, բայց ուզում եմ պարզ լինի, որ ոչ միայն
չենք համագործակցելու որևէ ձևաչափով, եւ դա ոչ թե այսպես կամակորություն է, այլ մենք գտնում ենք, որ այս իշխանությունները արհավիրք են բերում ամեն օր իրենց գործունեությամբ Երևանում եւ Հայաստանում, եւ հետեւաբար անհնարին է որևէ կերպ պատկերացնել համագործակցությունը։ Դա առանձին թեմա է, եւ այդ առումով ուզում եմ ոչ միայն բոլորը վստահ լինեն, այլեւ չտրվեն հակակարողչությանը։ Որոշ լրատվամիջոցներ մանիպուլատիվ վերնագրերով որոշ թյուրըմբռնում են մտցնում, եւ ես ուզում եմ մեր հայրենագիտները համոզված լինեն։ Սա մեր քաղաքական հետագիծն է՝ իշխանապողություն անել համայնքներում, իշխանապողություն անել Երևանում եւ Հայաստանի Հանրապետությունում։ Այո, սա ճանապարհային քարտեզ է, եւ ես վստահ եմ, որ այս խոսակցությունից հետո բոլորի կասկածները փարատվելու են եւ իմանալու են, որ ապրելու երկիրն այն ուժն է, որ կարողանում է եւ իրականացնում է ընտրությունների միջոցով իշխանապողություն, տիրապետելով բոլոր գործիքակազմին անհրաժեշտ ձայները պաշտպանելու մեր հայրենակիցների ընտրական տեղամասերում եւ դրանք իրացնելու արդյունքի տեսքով, որը ընտրությունների գնալու պարագայում հենց իշխանապողությունն է։ Մեզ նաև հարցնում են, որ դե այս ընտրությունները ի վերջո քաղաքային են, այլ ոչ թե Նիկոլ Փաշինյանի հերացման ընտրություն, ոնց ենք մենք դա դիտում։ Մենք որևէ կերպ չենք թաքցնում, որ այո, սա Երևանի ընտրություններ են, բայց մենք ակնհայտ պատմում ենք բոլորին եւ գիտենք, թե ինչպես է աշխատում իշխանական բուրգը։ Երբ որ կարևոր քարերը, օղակները դուրս են գալիս, այդ բուրգը ուղակի փլուզվում է, եւ այս ընտրություններում այդ կարևոր հիմնակարն է դուրս գալու իշխանությունների հենման կետի, եւ իշխանապողությունը արտահերտ ընտրությունների միջոցով կլինի այլ ձևաչափով, ուղակի դառնալու է շատ կար ժամանակի հարց, եւ դրա համար մենք որակյալ իշխանապողության մասին ենք խոսում, առաջնորդելու այդ պատասխանատվությունը դա իրողություն դարձնելու մեր հաստատակամությամբ եւ վճռականությամբ, ու մենք շատ լավ ենք հասկանում, թե Երևանը ինչպիսի տնտեսական եւ քաղաքական ազդեցություն ունի Հայաստանի Հանրապետության եւ ընդհանրապես աշխարհընկալման վրա, ու դրա համար է մեր ակնհայտ պայքարը այն մասին նաեւ, որ սրանք քաղաքական ընտրություններ են եւ որ սիրելի երևանցիները հանկարծ չսխալվեն եւ որևէ կերպ թյուրիմացության մեջ չընկնեն, թե ինչպիսի ընտրություն անեն, որպեսզի որակյալ ընտրությունների միջոցով ժողովրդավարական իշխանապողություն տեղի ունենա ամբողջական։ Սա նորից այն ճանապարհային քարտեզն է, որով մենք գնում ենք, եւ ես դրա արդյունավետության մեջ համոզված եմ, եթե մարդիկ գնան ընտրության։ Եվ հիմա ուզում եմ հենց այդ մասին խոսել։ Այս ընտրությունները կարևորագույն են Երևանի ավականու պատմության մեջ, որովհետև այսչափ քաղաքական ու ճակատագրական փուլում ընտրություններ թերևս չենք ունեցել, եւ յուրաքանչյուրի մասնակցությունը առանձնակի կարևորություն ունի, ու մենք գիտենք, որ այս իշխանություններին ընտրությունների միջոցով հաղթելու հնարավորություն կա, եւ մեկ ձայնով մենք հաղթել ենք Տաթևում։ Ես ասում եմ մեր երևանցիների համար, որ իմանան, որ մեկ ձայնը այդքան կարևոր է, որովհետեւ եթե չեն գնում ընտրության, ապա իշխանության ընտրողների ստաբիլ զանգվածը անպայման գնում է, եւ մեր քիչ թվականակի պարագայում փոքրամասնությունն է հաղթում, բայց եթե մենք մասնակցում ենք ընտրության, այդ նույն ստաբիլ զանգվածի պարագայում նրանք չեն կարողանում ձևավորել կառավարություն, որպեսզի սա ավելի պարզ թվերով ասեմ, եթե պայմանական նրանց ընտրողները 100,000 են, ու բոլորը գնում են ընտրության, 1 միլիոնի մասնակցության պարագայում դա 10% է, 200,000-ի մասնակցության պարագայում դա 50% է։ Հիմա տեսեք, թե նույն քանակի ընտրողները, իսկ նրանք ստաբիլ զանգված ունեն էլեկտորատ, որ գնալու են, ձեր չմասնակցելու պարագայում, սիրելի երևանցիներ, դուք ո՞նց եք նպաստում իշխանության վերարտադրությանը։ Եվ նրանք, ովքեր ձեզ հիասթափեցնում են, հուսահատեցնում են, ասում են, որ չի փոխվելու միայն, միևնույն է, կանխորոշված է, սա ամենամեծ կեղծիքն ու սուտն է քարոշչական, որոնք կարող եք լսել, ով որ ձեզ այդպիսի բան է ասում, իմացեք, որ իրենք կամ մոլորված են, կամ տրվել են քարոշչա մեքենային իշխանությունների, չգնալ ընտրությունների ձեռնտու է միայն իշխանություններին, ուրիշ ոչ ոքի։ Ես նաև հուսահատությունն ու հիասթափությունն եմ հասկանում, բայց հենց դրա պատճառով պետք է գնալ ընտրության, որովհետև այո, բոլորս փոփոխություն ենք ուզում, եւ դա հնարավոր է այս ընտրությունների միջոցով։ Ես ձեր թույլտվությամբ այստեղ կավարտեմ խոսքս, եւ սիրով ուզում եմ խոսքը փոխանցել պարոն Ռուբեն Վարդանյանին, ով մեզ հետ է այս ասոցիացիայում, շնորհակալ եմ, ես
Ուզում եմ ասել, որ մենք համատեղ ասուլիս էինք իրականացնում, որովհետև գիտեմ, որ նաև ձեզ հետ արգրում է մեր համագործակցությունը պարոն Վարդանյանի հետ, ինչպես նաև Արցախում իրավիճակը, և մենք շատ կարևոր ենք համարում այս ընտրությունների համատեքստում դրան անպայման ուշադրության կենտրոնում պահել և որևէ կերպ աչքաթող չանել, ու գիտենք ձեր հետաքրքրությունները նույնպես համահունչ են մերի հետ, ու պարոն Վարդանյանին կխնդրեմ ներկայացնի մի քանի խոսքով մեր անելիքը, պատկերացումները, գործընկերությունը քաղաքական, ինչպես նաև Արցախում, և արդեն կլսենք ձեր հարցերը, սիրելի լրագրողներ։